Միևնույն ժամանակ, եթե երկրորդ փուլով, այսպես ասած, նաև Տիգրանաշենը հանձնելու նպատակներ ու պլաններ կան, ստացվում է, որ մենք ունենալու ենք ընդամենը մեկ ճանապարհ դեպի Ադրբեջան և մեկ ճանապարհ դեպի Թուրքիա։ Սա հայկական պետականության համար սարսափելի իրականություն է, և սա իսկապես բոլորիս, Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու պետք է մտածելու առիթ տա։ Որովհետև երբ որ այդ անկլավները տրվեցին, հարցը միայն այն չէ, որ կարող են շաբաթ-կիրակի գնալ Թբիլիսի կամ երկար ուիքենդին գնալ Թբիլիսի և գինի վայելել։ Հարցն այն է, որ մենք առհասարակ աշխարհի հետ կապող ունենալու ենք միայն Զվարթնոց օդանավակայանը ու վերջ։ Սա իսկապես մտածելու առիթ է տալիս։ Սա իսկապես թեմա է, որ պետք է հանրային մակարդակում, հասարակական մակարդակում այնքան քննարկվի, որ դառնա հասարակական նորակարգ և ի վերջո մարդկանց դուրս բերի մանիպուլացիայի և ամենատարբեր վերահսկվող, այսպես ասած, տեղեկատվական հոսքերի ճիրաններից։